արդեն այս տարի տոնով է սկսել և ամեն օր տոն է, որովհետև մենք վերջապես ունեցանք շենք։ Գիտեմ, որ դա նաև տոն է ամբողջ թատերական աշխարհի համար, գիտեմ, դուք մեզ հետ կիսել եք ուրախությունը, և իսկապես ուրախություն է, որ Երևանում հիմա նոր հասցե կա թատրոնի՝ Անրի Վերնո 3։ Ուզում եմ շնորհակալություն ասել պետությանը, շնորհակալություն ասել հովանավորներին, շնորհակալություն հանդիսատեսին, որ իր սիրով հաստատեց, որ այս թատրոնը պիտի միշտ լինի, և Արտավազդին ուզում շնորհակալություն ասել, որովհետև իր մասնագիտական գնահատականի շնորհիվ նաև նպաստեց, որ ունենանք շենքը։ Շնորհակալություն շատ։ Եվ ուզում եմ նաև, որ մյուս տարի բոլորս ոչ թե շնորհավորենք Ժիրայր Բադասյանի ծնունդը, այլ շնորհավորենք, որ նրանք վերջապես կունենան թատրոնի շենք։ Ես արդեն հավատում եմ դաշտին։ Հիմա խոսքը տամ ամուսնուս, ինքը խիստ է, չի թողնում շատ խոսել։ Ես մի երկու բառ ասեմ։ Մենք իրար պարզապես շատ սիրում ենք, փողոցում շատ բարեհամբույր իրար բարևում ենք, բան, բայց ես ուզում եմ, որ շատ ավելի շատ հետաքրքրված լինենք մեկս մյուսով։ Գանք, ձեր մոտ ներկայացում նայենք, դուք գաք մեր մոտ նայեք, այդ շատ կարևոր է, շատ կարևոր է, ու մենք պիտի շատ իրար սիրենք, որովհետև Եկեք տեսեք, մեր նստարաններն էլ ա լավը։ Հա, իրար հարաբեր ենք, որ Չէ, կանայք են, դու ոնց։ Հա, ես բացեմ, հա, բացեմ։ Սիրում եմ, երբ որ կանանց Դուր ես չղջում։ Հա, չղեր, չղեր, ես էլ կարող էի։ Բացեմ։ Սենդվիչը ռիսկով։ Ձրա, ձեռքես դու, էս թուղթ չէ։ Հետո համբուրելու ես այդ կնոջը, Յա, ռիսկով։ այսինքն։ Բեմական։ Անունը պիտի ասեմ մենակ, հա։ Տաթև, չէ, Տատաջան, Ղազարյան տատքեր շատ եմ սիրում, կյանքս, իմ սիրելի դերասանուց, բայց Տաթև Հովակիմյանին Մհեր Մկրտչյանի անվան հայկական թատրոն, եթե դու մեռնի։ Ես ուզում եմ, որ դու ինձ ապրես կյանքս։ Տաթևը մեր թատրոնում էլ ա խաղում։ Մերն էլ ա, մերն էլ ա։ Ո՞վ ա այդտեղ։ Մեկը չի։ Բոլորին եմ, որտեղ սիրում եմ բոլոր թատրոնները։ Այ, շատ հուզված, կներեք։ Իրականում սենց պահեր ինձ համար շատ կարևոր են, որովհետև հավելյալ կարող ես շնորհակալ լինել բոլոր այն մարդկանց, ում շատ սիրում ես։ Շնորհակալ եմ, Տաթև Մելքոնյան, քեզ, քո տաղանդավոր տեսակի համար, քո ստեղծած թատրոնի, արվեստի ընկեր լինելու համար տաղանդավոր նաև ու չգիտեմ։ Շնորհակալ եմ խաղընկերներիս, որովհետև առանց իրանց դա անհնար կլիներ։ Հարութ, պաշտում եմ քեզ, շնորհակալ եմ շատ։ Թելման, Վալենտինա և Միլենա, շնորհակալ եմ բոլորին։ Պետք է շնորհակալություն հայտնեմ իմ վարպետներին, ովքեր ինձ ստեղծել են, պարոն Դավիթ Հակոբյան, պարոն Արման Նավասարդյան, և շնորհակալ եմ իմ շատ սիրելի Ռուբենին Բաբայան, ով առաջինը բացեց թատրոնի դռները իմ առաջ, Նարինե Գրիգորյան և բոլոր այն մարդկանց, ում հետ ես անցել եմ ճանապարհ ու դեռ կանցնեմ, սիրում եմ բոլորիդ, շնորհակալ եմ։